Քաղաքական այլընտրանքն Օհանյան, Րաֆֆի Օսկանյան դաշինքի տեսքով, այսպես է ընտրողներին ներկայանում քաղաքական այս ուժը։ Այս անգամ իրենց պատկերացրած Հայաստանի ու առաջարկած փոփոխությունների մասին պատմել են շիրակցիներին։ Ասում են՝ կառավարման փորձ ու պայքարի ցանկություն ունեն, մնացածն էլ ըստ նախընտրական ծրագրի։ Այս պարագային կարող եմ ասել, տվեք մեզ իշխանություն եւ 15-20 ազնիվ մարդ, մի քանի տարում ձեզ հանձնենք բոլորովին այլ Հայաստան։ Մենք իհարկե այսօր փոփոխությունների կարիք ունենք։ Եւ ոչ միայն ես, ոչ միայն մեր գաղափարակիցները, այլ ողջ ժողովուրդն է խոսում դրա մասին։ Չորս ոլորտ, որտեղ դաշինքն իրեն ավելի վստահ է զգում եւ ասում է, որ փոփոխությունը շատ արագ կլինի ու ոչ մեծ ռեսուրսներով։ Ժողովրդավարություն, արտաքին քաղաքականություն, անվտանգություն եւ տնտեսություն։ Հատկապես տնտեսության մեջ դաշինքն առաջարկում է փոխել ամբողջ փիլիսոփայությունը, ծրագրերը կազմելիս ոչ թե բյուջեով առաջնորդվել, այլ սահմանել համարձակ թվեր ու փորձել հասնել դրանց։ Մեր շեշտը լինելու է հիմնականում տնտեսական աճի վրա, աշխատատեղերի ստեղծման եւ ժողովրդի կենսամակարդակի բարձրացման։ Մենք պատրաստ ենք համագործակցել քաղաքական բոլոր ուժերի, քաղաքացիական հասարակության, շարքային քաղաքացիների հետ՝ բերելու համար այդ նոր Հայաստանը։ Օհանյան, Րաֆֆի Օսկանյան դաշինքի համարն այս ընտրություններում 8-ն է։ Րաֆֆի Հովհաննիսյանն ընտրողներին հորդորում է ճիշտ կողմնորոշվել թվերի հարցում։ Նելի Հարությունյան, Ժամը լրատվական։